نعم سيغيري شو سيغير لا بس غارو هاي Gadu, Ale am portagal de la Kiev. Me da algo a la vez.
ներդրում։ Ինչպես նաև հայկական բարեգործական ընդհանուր միության եկիպտոսի շրջանագայի հանձնաժողովի և կայերի մասնաճյուղի վարքերի արդյունաբերներում և վարչական անդամներում։ Հենց հաջիքով կտրագիրենք, որ հիասնաղապար կտրենք մեր պատունանի կարաջանտակը, կտրենք մեր հարքերի ողանավորներով, մեր երկինին մեր շելեզյան։ Նուբար դիրիկը գստանայ ես գողմ է դոքտոր ջրծ Սիմոնյան։